Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+-ի Պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ժողովրդավարության, անվտանգության եւ զարգացման հայկական կենտրոնի փորձագետ Մարթա Այվազյանը, շնորհակալություն։ Այս երեկվա քննարկման ժամանակ, ազգային ժողովի եւ դրանից առաջ բոլոր ընդդիմադիր ֆրակցիաների ներկայացուցիչները ասում էին այն մասին, որ մեր դիվանագիտությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը, բայց դա մի կողմ թողնենք, ձեզ որպես դիվանագետի դիմում կարող են քայլեր ձեռնարկել, որպեսզի Սաֆարովի էքստրադիցիան տեղի չունենան, բայց չեն ձեռնարկել։ Դուք կարող եք մանրամասնել, թե ինչ քայլեր կարող էին որպես նախկին դիվանագետ կամ դիվանագետ, ինչ քայլեր կարող էին ձեռնարկել մեր դիվանագետները, դեսպանները։ Նախ բարև, շնորհակալություն հրավերի համար, ինչ վերաբերում է դիվանագիտությանը եւ Սաֆարովի շուրջ զարգացումներին։ Սա առաջին փորձը չէր Ադրբեջանի կողմից փաստորեն ազատագրել Սաֆարովին, նման փորձեր արվել են նաեւ 2006-2007 թվականներին, նույնպես բավական ինտենսիվ, եւ այն ժամանակ շատ ակտիվ էր մեր դիվանագիտությունը, այն տեսակետից, որ բոլոր համապատասխան դեսպանությունները ստացել էին շրջաբերականներ, հնարավորինս ազդեցություն թողնել իրենց հյուրընկալող երկրների կամ կազմակերպությունների վրա, որպեսզի այդ քայլը տեղի չունենա։ Այսինքն ինչպիսի քայլեր դա արդեն զուտ տեխնիկական կամ դիվանագիտական մեթոդաբանության վերաբերող հարցեր են դա եւ համապատասխան հուշագրերով, համապատասխան դեմարշներով հանդես գալն է եւ հանդիպել բոլոր հնարավոր գործընկերների հետ, որոնք կարող են իրենց ազդեցությունը ունենալ։ Դա պետք է լիներ ինչպես Եվրոպական միության հարթակում, այնպես եւ ՆԱՏՕ-ի հարթակում եւ այս բոլոր այն շրջանակները, որտեղ մենք ունենք փոխհարաբերություն Հունգարիայի հետ եւ այն լծակները, որոնք կարող էին ազդել Հունգարիայի կողմից նման որոշում ընդունելուն, պետք է իհարկե օգտագործվեին։ Ինչքան ես եմ տեղեկացված, այս անգամ նման ոչ մի քայլ չի արվել եւ միևնույն ժամանակ իմ տեղեկություններով Հայաստանի իշխանությունները տեղյակ են եղել նման զարգացման հնարավորության վերաբերյալ։ Դե ազգային ժողովում համենայն դեպս արտգործնախարար Նալբանդյանն ասաց, որ մինչև օգոստոսի 29-ը հունգարական կողմը հավաստիացնում էր նրանց, այսինքն մեր ԱԳՆ-ին, որ նման բան տեղի չի ունենա։ Այնուամենայնիվ դա միայն Հունգարիայի ԱԳՆ հավաստիացմամբ չպետք է որոշվեր, ամեն դեպքում պետք է կանխարգելիչ քայլեր արվեին, իմ կարծիքով։ Հունգարիան հիմա ասում է, որ Ադրբեջանը նրանց խաբել է փաստորեն, նրանք չէին ուզում ազատագրել Սաֆարովին, ընդամենը էքստրադիցիայի են ենթարկել, իսկ որ նրանք ազատագրեցին, դա արդեն վատ է։ Դա դերասանություն է կոպիտ ասած։ Գիտեք ինչի, ես շատ կասկածում եմ, որ նրանք չէին ենթադրում նման զարգացում։ Իհարկե, ֆորմալ տեսակետից պարզ է, որ եղել են հավաստիացումներ, որ Սաֆարովը կրելու է իր պատիժը, որը սահմանված է եղել հունգարական դատարանի կողմից, բայց այնուամենայնիվ դրանք ինչքանով է դրանք կարող է արժանավատ հնչեին հունգարական կողմի համար, ես չգիտեմ։ Ավելին, դա պարզ էր, որ այդ քայլը, այսինքն Սաֆարովի էքստրադիցիան, ինչպես նաև հնարավոր նրա ազատելը եւ այն բոլոր զարգացումները, որոնք մենք տեսանք, դրանք լարվածության աղբյուր են դառնալու։ Լարվածության տարածաշրջանում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ինչը եւ մենք այսօր տեսնում ենք։ Հունգարական կողմը խախտել է օրենքը միջազգային, բարոյական, քաղաքական գնահատականները պարզ են, խախտել է։ Ֆորմալ տեսակետից ոչ։ Որ եթե նրանք ունեն հավաստիացում այն պետությունից, ուր նրանք հանձնում են հանցագործին եւ ունեն հավաստիացում, որ այդ անձը կրելու է պատիժ, ապա այդ տեսակետից նրանք չունեն։ Այդ հավաստիացումը բանավոր է լինում, թե այդ հավաստիացումը պետք է լինի գրավոր։ Ահա, իսկ Ադրբեջանը խախտել է օրենքը ներումշնորհել։ Ադրբեջանը խախտել է օրենքը այն տեսակետից, որ հանցագործը, որի հանցանքը ապացուցված է եւ դա ականհայտ է, նա փաստորեն ազատության մեջ է։ Այսինքն Հայաստանում են ներումշնորհում, ինչն է այստեղ օրենքի խախտում, ներումշնորհելը։ Ներումշնորհելը այն հանցագործին, ով ներումշնորհելու ենթակա չի։ Որովհետև եթե դուք հիշում եք դատավճիռը, ապա հունգարական դատարանի դատավճիռով 30 տարվա ընթացքում ընդհանրապես ներումշնորհելու մասին խոսք չէր կարող լինել։ Նա ենթակա չէր։ Նա ցմահ դատապարտված էր, բայց ներումշնորհելու մասին հարցը կարող էր քննվել միայն 30 տարի հետո։
Լավ, ինչ պետք է աներ, ուրեմն դիվանագետները պետք է իրենց դեմարշներով, նոտաներով, չգիտեմ, հուշագրերով բան անեն։ Համենայն դեպս նրանք պարտավոր էին անել, փորձել կանխել այս քայլը։ Կհաջողվեր։ Գիտեք ինչ, կհաջողվեր թե չէր հաջողվի, հիմա այս դժվարանում եմ ասել։ Պատմությունը պայմանական եղանակ չի ճանաչում։ Եթե ինչպես։ Իսկ հիմա ինչ է հնարավոր անել։ Այ մենք ունենք Եվրոպայի խորհուրդը, որտեղ կա եւ Հունգարիան, եւ մենք եւ Ադրբեջանը։ Կա Եմեն, որտեղ կա միայն Հունգարիան եւ կա ՆԱՏՕ-ն, որտեղ նույնպես կա միայն Հունգարիան։ Բայց չկա Հայաստանը։ Չկա Հայաստանն ու Ադրբեջանը։ Ինչ պիտի անենք մենք միջազգային կազմակերպությունների մակարդակով եւ ընդհանրապես։ Գիտեք ինչ, ես այսինքն նախ եւ առաջ պետք է հասկանանք թե որն է մեր նպատակը, որպեսզի Սաֆարովը նորից հայտնվի բանտում, ես շատ անհավանական եմ համարում այդ զարգացումը։ Չէ, որ ամոթանք տան Ադրբեջանին։ Շատ լավ, ամոթանք Ադրբեջանին կտան, ամոթանք Ադրբեջանին արդեն տալիս են։ Ադրբեջանը իհարկե այդ քայլով մեծ վնաս հասցրեց իր միջազգային վարկանիշին։ Այն վարկանիշին, որը ինքը տարիներ շարունակ փորձում էր կառուցել որպես ազատ երկիր, այս տարվա սկզբին, երբ որ նրանք Եվրատեսիլ կազմակերպեցին Ադրբեջանը, նրանք մոտ $700 միլիոն ծախսեցին նրա վրա, որպեսզի ցույց տան, թե ինչ աստիճանի զարգացած եւ ազատ երկիր է Ադրբեջանը։ Միևնույն ժամանակ մենք գիտենք, որ ժամանակի ընթացքում նման հարվածներ կամ նման վնասները ժամանակի ընթացքում մոռացվում են։ Եվ արդեն ուժի մեջ են դրվում այլ տրամաբանություն, որը կոչվում է շահերի եւ հետաքրքրությունների տրամաբանություն։ Պարզա, ամոթանքներ կհնչեն, բայց ես չեմ կարծում, որ ինչ որ գործնական քայլեր կարվեն։ Ինչ կարող է Հայաստանը անի, ապա նա կարող է փորձել համենայն դեպս ինչ որ կոչ անել որոշակի սանկցիաների ենթարկել Ադրբեջանի բացասական պաշտոնյաներին, թեկուզ նրանց տեղաշարժի իրավունքի սահմանափակման եւ այդ տիպի քայլերի օգնությամբ։ Դե օրինակ կա, չէ՞, սպիսակ Մագնիտսկա։ Մագնիտսկու օրինակ բանը, Մագնիտսկու այդ ցուցակը։ Այդ տեսակի բաները մենք ասենք։ Այդ իհարկե մենք կարող ենք։ Իհարկե մենք կարող ենք դիմել նման խնդրանքով, որ հաշվի առնելով այս հանգամանքները, հաշվի առնելով այն, որ մարդասպանը դարձել է ազգային հերոս, եւ որ դա անընդունելի է ոչ բարոյական, ոչ իրավական տեսանկյունից, ապա այն մարդիկ, որոնք այդ քայլին գնացել են խախտելով այդ նորմերը, ուրեմն պետք է սահմանափակվեն իրենց իրավունքների մեջ։ Հիմա ճիշտ է արել Հայաստանը, որ Հունգարիայի հետ կասեցրել է, հա, ոչ թե խզել է, կասեցրել տարբեր բաներ են, հա, հավանաբար դիվանագիտական հարաբերությունները։ Գիտեք ինչ, ես այսինքն տվյալ դեպքում ինչքանով դա կլինի արդյունավետ, ես չգիտեմ։ Դա արդեն քայլ է, որ արված է, բայց իմ տեսակետից ավելի ճիշտ կլիներ ճնշում գործադրել ոչ միայն եւ ուղղակի Հունգարիայի վրա, այլ Հունգարիայի վրա այլ կառույցների միջոցով։ Այսինքն ԵՄ-ի, ԵԽԽՎ-ի, այսինքն այն կառույցների, որոնց շրջանակում մենք ունենք հարաբերություններ կամ անդամակցում ենք։ Եվ այդ հարցը բարձրացնել, դա ավելի բարձր մակարդակ է, կարելի ասել, միջազգային այդատյանները ավելի բարձր մակարդակ են, որտեղ այդ նույն կազմակերպությունները իրենք մեծ ազդեցություն եւ գործնական ազդեցություն ունեն բոլոր անդամ պետությունների վրա։ ԵԽԽՎ-ն ազդեցություն ունի։ Գիտեք ինչ ունի, որովհետեւ այդ կազմակերպության կողմից հրապարակված կամ ընդունված որոշումները քաղաքական տեսանկյունից բավական ազդեցիկ են։ Դա մենք չենք կարող, մենք չենք ընդունում դրանց ազդեցության, չենք զգում ավելի շուտ ազդեցության աստիճանը։ Երբեմն, ասենք, կախված նրանից ում դուր է գալիս, ում դուր չի գալիս, ասում ենք պոլիտբյուրո չի, եւ երբեմն ասում են այ հերինակավոր կազմակերպություն։ Ըստ դրա։ Եվրոպան շատ ավելի կոմպակտ եւ միասնական տարածաշրջան է։ Մենք մի քիչ հեռու ենք։ Այդ տեսակետից իհարկե այդ ազդեցություն ունենում է։ Այ ես եւ կներեք նրանք շատ ավելի ցավով են մոտենում իրենց երկրի վարկանիշին։ Չնայած նաև Հունգարիան նույնպես։ Հունգարիան նույնպես, չնայած այստեղ մի հանգամանք կա, փաստորեն վերջերս, այսինքն մի 3-4 տարի առաջ փոխված հունգարական կառավարությունը ըստ նույն հունգարացիների տեսակետի շատ խիստ տարբերվում է նախորդից եւ ավելի ազատ է վերաբերվում իր վարկանիշին եւ իր պետության վարկանիշին։ Ասում են, որ դա ավտորիտար երկիր է, մոտենում է ավտորիտարին, որ Ուրբանը Լուկաշենկոյի նման ինչ-որ մի մարդ է։ Այն նմանաձև, այո, նմանաձև կան դիտարկումներ եւ կարծիքներ, նաեւ այնտեղ շատ մեծ փոփոխություններ են արվել արդարադատության համակարգում, ինչով ըստ նույն
հունգարացի դատավորների եւ մասնագետների բավական վնաս է հասցվել հենց արդարադատության համակարգին։ Դուք բացառում եք, որ այսինքն ինչ Հունաստանը ինչ արեց, մեկը Եվրոպայի ԵՄ-ից նրան չհանեցին եւ նույնիսկ այդ Եվրոյի գոտուց չհանեցին, որ Հունգարիային կհանեն։ Այս դեպքում իհարկե բացառում եմ։ Գիտեք ինչ, հետո դուք ասում եք Հունաստանը ինչ արեց, չարեց։ Հունաստանի արած չարածը ավելի շատ տնտեսական հարցություն է։ Եվ բարձր նրանց հանելը նույնքան դժվար է եւ նույնքանով խախտում է ընդհանուր բալանսը։ Ու թանկ է, չէ՞։ Այսինքն ընդհանուր բալանսը, ընդհանուր կառուցվածքը, ինչպես եւ ընդունելը նույնպես, բայց ընդունել ավելի հեշտ է, քան հանել։ Ես ուզում եմ հասկանալ այնուամենայնիվ ադրբեջանական ղեկավարների տրամաբանությունը։ Չեմ կարծում, որ այնտեղ բոլորը անմեղսունակ մարդիկ են, չի հիմար մարդիկ են եւ այլն։ 700 միլիոն ասացիք ծախսել իմիջը բարձրացնելու համար եւ հետո մի որոշմամբ այդ իմիջը գցելը։ Դա ունի իր տրամաբանությունը։ Գիտեք, իմ կարծիքով դա նաեւ պայմանավորված է մյուս տարի նախատեսվող ընտրություններով։ Այսինքն այս քայլը ունի զուտ ներքին սպառման նշանակություն։ Եվ ինչպես տեսնում եք, ճնշող մեծամասնությունը Ադրբեջանի ժողովրդի մեծ ցնծությամբ է ընդունել այդ քայլը։ Դա պայմանավորված է անկեղծ ցնծությամբ, թե նրանով, որ այնտեղ ավելի կարծր ռեժիմ է, քան Հայաստանում եւ այնտեղ ազատ արտահայտվել ավելի բարդ է։ Անկեղծ ցնծությամբ, գիտեք ինչ, դա ընդհանուր հոգեկան վիճակն է, այսպես կարող եմ ասել, որովհետեւ մի մոռացեք, որ Սաֆարովի դեպքը, այսինքն սա մասնավոր դեպք է, բայց այն մի փոքր մասնիկ է ընդհանուր Ղարաբաղյան հակամարտության մեջ եւ այն իրավիճակի մեջ, որ այսօր գոյություն ունի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, այսինքն այդ ոչ խաղաղություն, ոչ պատերազմ իրավիճակը։ Եվ Ադրբեջանը վերջին տարիներին մասնավորապես ավելի ուժեղացրել է իր պատերազմական այդ ռազմատենչ հռետորաբանությունը։ Այսինքն նրանց հաջողվել է հասարակական զանգվածային փսիխոզ ստեղծել հակահայկական հողի վրա։ Նրանց մոտ միշտ այդ ռազմատենչ եւ հայտարարությունը եւ ատելությունը միշտ ավելի մեծ տեղ է զբաղեցրել իրենց թե մամուլում, թե հեռուստատեսությունում, ամենայնիվ այն ինչ որ ես եմ տեսել, երբ նայում ենք իրենց մամուլը, դեռ մենք մեզ համար մաչելի է ասենք ռուսախոս ռուսերեն մամուլը, որը շատ ավելի սահմանափակ է, բայց այնուամենայնիվ նրանք միշտ պահպանել են այդ ատելության զգացողությունը։ Դա ըստ եւ պարտված պետության քաղաքականություն է ըստ էության, որը այնուամենայնիվ տողորված է ռևանշիզմի այդ ոգով։ Ես ինտերնետում կարդացի եւ մենք վերահրապարակեցինք մի պրոֆեսորի, ադրբեջանցի պրոֆեսորի ուրեմն կարծիքը, որը adekvat մարդու կարծիք էր եւ նա ասում էր, որ բոլոր դեպքերում քնած մարդուն կասնահարելը սխալ է, ինչ ուզում եք ասեք, դա սխալ է։ Եվ սակայն դա անհատներ են, հա, հավանաբար նրանց մտավորականությունը բան այդպիսի ազդեցություն չունի հասարակությանը։ Նրանց մտավորականությունը, այսինքն լրիվ համաձայն եմ, նման անհատներ իհարկե կան այնտեղ եւ անհատներ կան ամենտեղ, որոնք կարող են իրենց թույլ տալ արտահայտել այն կարծիքը, որը հակասում է ընդհանուր ընդունված մոտեցման հետ։ Եվ պարզ է, որ կասնահարելը ամեն դեպքում դա արտարոց հանցագործություն է։ Եվ նման դեպքերը ընդհանրապես ինձ վերջերս հարց էին տալի, թե արդյոք կան սահմանված ինչ-որ անվտանգության կանոններ։ Կան իհարկե նման միջոցառումներ անցկացնելու ժամանակ սահմանված անվտանգության կանոններ։ Այսինքն դուք դասընթացները նկատի ունեք։ Նման, այսինքն այո, դասընթացները կամ ինչ-որ սեմինարները, երբ հանդիպում են մարդիկ, ովքեր իրենց ըստ իրենց ազգային պատկանելիության կարող են ինչ-որ խնդիրներ ունենալ, բայց նման դեպք, այսինքն որ ինչ-որ մեկը մյուսին կասնահարի քնած ժամանակ, դա այնքան արտարոց երևույթ է, որ պարզ է նման դեպքի համար սահմանել ինչ-որ Ճիշտ ասած, ես եւ այդ դեպքից առաջ եւ այդ դեպքից հետո տարբեր երկրներում շփվել եմ, նույն հյուրանոցում ապրել եմ ադրբեջանցի լրագրողների հետ եւ դրան մոտիկ որևէ բան չի առաջացել։ Նույն ՆԱՏՕ-ի շրջանակներում եւ դրանից առաջ եւ դրանից հետո մասնավորապես իհարկե շարունակվել են այդ դասընթացները, իհարկե շարունակել են հայ եւ ադրբեջանցի եւ զինվորները եւ զինված ուժերի ներկայացուցիչները եւ այլ
գերատեսչությունների ներկայացուցիչները միասին ինչ որ դասընթացներ անցնել, սեմինարներին մասնակցել, ասում եմ, ինքը դեպքը շատ արտարոց էր եւ պարզա որ նման դեպքերի համար նախատեսված ինչ որ միջոցառումներ հազիվ թե դուք գտնեք որևէ շրջանակում։ Բայց այն Սաֆարովի դեպքը գիտեք իհարկե շատ ծանր եւ արտարոց դեպք է, բայց միևնույն ժամանակ, ինչպես ես ասացի, դա պետք է նայել, դիտարկել նաեւ այլ հարթության մեջ։ Մենք սկսեցինք նրանից, որ ես հայտեցի անկարծիքը, որ Հունգարիան ըստ ամենայնի ինքնագլուխ չի ընդունել այդ որոշումը։ Պարզ այդ հավաստիացումներին հավատալ մինչև վերջ դժվար է։ Այսինքն նրանք ով է նրանց պապանը, Ամերիկանը թե ով է։ Գիտեք, դա ընդհանուր է, դա ոչ թե դա նրանք հարցնելու, բայց այսինքն տեղեկացված են եղել, ես համոզված եմ, եւ Ռուսաստանը, եւ Միացյալ Նահանգները, եւ ԵԱԿ Մինսկի խումբը հենց այն տեսակետից, որ բոլորի համար պարզ էր, որ դա լարվածություն է ստեղծելու տարածաշրջանում եւ ավելի դժվարացնելու են նույն Ղարաբաղի այդ խաղաղ կարգավորման գործընթացը, որը արդեն ինչքան ժամանակ է, որևէ առաջընթաց չունի։ Սա միևնույն ժամանակ նախընտրական տարի է թե Ադրբեջանում, նախընտրական տարի է եւ Հայաստանում։ Ըստ էության, եթե մենք նայենք, թե մեր իշխանությունները իրենց թեկուզ եւ Հունգարիայի հետ հարաբերությունները խզելով որոշակի վարկանիշ բարձրացրեցին։ Այդ ստացվում է, որ մենք շատ էինք ուզում, որ այդ դեպքը պատահեր, մենք շատ չենք ուզում, բայց այսինքն նրանք ովքեր որ տեղեկացվել են, նրանք չեն հակազդել։ Այսինքն դուք կարծում եք, որ մերոնք էլ այսպես թե այնպես տեղյակ են։ Ես կարծում եմ, որ այո։ Սա այն հարցը չի, որ նրանք տեղյակ չունեն։ Եվ եթե հավաստիացումներ արվել է նույն Հունգարիայի կողմից, ինչը նույն Էդվարդ Նալբանդյանը, ուրեմն պարզավոր տեղեկացված են եղել այդ գործընթացի մասին։ Այսօր Ռասմուսենը հանդիպելով ԵՊՀ դասախոսների հետ ասաց, որ Հունգարիան ես որևէ ձևով չեմ կարող մեղադրել։ Ինչ Ռասմուսենը ձեր ուրեմն սիրելի ՆԱՏՕ-ի ուրեմն գլխավոր քարտուղարն է։ Սիրելի հարաբերական։ Ֆորմալ տեսակետից, ինչպես ես ձեզ ասեցի, նրանք ունեցել են հավաստիացում, նրանց քայլերի մեջ չի եղել որևէ օրենքի խախտում, այնպես որ նրանք չեն կարող ֆորմալ մեղադրել Հունգարիային, այդ տեսակետից ճիշտ է։ ՆԱՏՕ-ի շրջանակներում, որովհետև մեր հասարակական շրջանակները ասում են, բա ՆԱՏՕ-ն ինչու չի դատապարտում կամ ինչ թեկուզ Ադրբեջանին լավ Հունգարիան անմեղ է, ինչ որ բան հնարավոր է անել։ Նրանք կարող են միայն իրենց կարծիքը հայտնել, այսինքն եւ կատարվածի վերաբերյալ եւ ասել, որ նման քայլեր ցանկալի չեն, այսինքն ավել ինչ կարող են անել։ Այսինքն ադրբեջանցիներին այդ դասընթացների եւ սեմինարների չկան չեն կամ ինչ որ էս մի բան։ Դա նաեւ կախված է նրանից, թե ինչպես կաշխատի հայ դիվանագիտությունը տվյալ դեպքում։ Ինչքանով պահանջատեր կլինի հայ դիվանագիտությունը կամ Հայաստանի Հանրապետությունը, ինչքանով հետամուտ կլինի այդ հարցին։ Առանց այդ պահանջատերը մեր կողմն է։ Դուք ակնարկեցիք, ասացիք, որ Ղարաբաղի հարցի վրա դա բացասաբար կանրադառնա, դա ակնհայտ է։ Ինչ հնարավոր է անել, որպեսզի բացասաբար չանդրադառնա։ Օրինակ, ես արդեն խիստ կասկածում եմ, որ ինտելեկտուալների հանդիպումը, որոնց երբեմն ես մասնակցում եմ Ադրբեջանի հետ, ինչ որ մի բան կարող է տալ, որովհետև նրանց մտավորականների մեծ մասը նույնպես պաշտոնական տեսակետի կրողն է, այսպես ասած։ Ինչ է հնարավոր անել, չգիտեմ, դիվանագիտական կամ հասարակական մակարդակով, որ այսինքն որ արտգործնախարարությունը հայտարարեց, որ բանակցությունները շարունակվելու են, դա կարծես թե լավ է։ Էլ ինչ։ Պարզ է, որ բանակցությունները շարունակվելու են եւ դա տրամաբանական է, ինչ վերաբերվում է ընդհանրապես նման հակամարտությունների կարգավորմանը։ Խնդիրը նախ եւ առաջ հասարակությունները, ասենք ինչքանով հասարակությունները պատրաստ են այդ խաղաղությանը, ոչ թե պատրաստ են այն տեսակետից, որ նրանք Պարզ է, որևէ մեկը չի ուզում պատերազմ, բայց ինչքանով են նրանք պատրաստ խաղաղության, այն խաղաղության, որը պետք է ձեռք բերվի որոշակի փոխզիջումների գնալու ճանապարհով, անհնար է առանց փոխզիջումների ստանալ խաղաղություն։ Եվ այդ խաղաղության կենսունակությունը, այսինքն խնդիրը այն չի, որ ստորագրել որևէ փաստաթուղթ եւ ասել, որ մենք այլևս չենք պատերազմում, այդ խնդիրը նրանում է, որպեսզի այդ փաստաթուղթը լինի կենսունակ եւ նման կենսունակ փաստաթուղթ ստանալու համար երկու կողմերն են եւ նախ եւ առաջ հասարակությունները պետք է պատրաստ լինեն այդ փոխզիջումներին։ Իրենց ղեկավարությունները իրենց հերթին պետք է պատրաստ լինեն ստորագրել այդ փաստաթղթերը, որոնք փոխզիջումային են։ Այսօրվա իրավիճակում ես չեմ տեսնում իրական
քննարկում հասարակության մակարդակով քննարկում Ղարաբաղի հարցի այդ փոխզիջումային լուծումների շուրջ, ինչպիսին պետք է լինեն, ինչ խորությամբ պետք է լինեն, այսինքն այսպես թե այնպես այդ որոշումները ընդունվում են ավելի բարձր մակարդակներում եւ նույնիսկ չեն հասցվում հասարակությանը։ Դե եթե որևէ մեկը հիմա փորձի Հայաստանում, թողնենք դեռ Ադրբեջանը, ասել, որ պետք են փոխզիջումներ, նրան բնականաբար դավաճան կհանեն, չէ՞։ Դա նույնպես հենց դրանն է խնդիրը, այսինքն որևէ մեկը չի ուզում պատերազմ, բայց ոչ մեկը պատրաստ չի խաղաղության։ Պատրաստ չի, որովհետև նա պատրաստ չի գնալ փոխզիջումների։ Առանց փոխզիջումների դա նշանակում է, որ կողմերից մեկը պետք է գերիշխող դեր ստանա այդ խաղաղության պայմանագրում, այսպես ֆորմալ։ Այսինքն կապիտուլյացիայի ենթարկվի։ Ինչ որ չափով, այո։ Իսկ դա իր հետևից պարզա կբերի ռևանշիզմի տրամադրություններ եւ դա չի տա խաղաղություն տարածաշրջանում, իսկ խաղաղություն տարածաշրջանում անհրաժեշտ է բոլորիս եւ նախ եւ առաջ Հայաստանին։ Վերջին հարցը մեր ժամանակը սպառվել է ցավոք սրտի անձնական է այսպես, կիսաանձնական։ Չեք ափսոսում, որ այլևս չեք զբաղվում դիվանագիտությամբ։ Ոչ, բացարձակապես։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ դիվանագետ Մարդ Այվազյանը, մենք վաղ նորից կհանդիպենք, ցտեսություն։